ներկայացնեմ մեր հաջորդ մասնակցին, որը All Hotels հավելվածն է Հայաստանի եւ Արցախի բոլոր հյուրանոցները, հյուրատները, հոթելները եւ օրավարձով բնակավայրերը հնարավորություն ունեն դիտելու եռաչափ պատկերով եւ ընտրություն կատարել լայն շրջանակից allhotels.am հավելվածի կայքի միջոցով։ Պարոն Գևորգյան, բարև ձեզ։ Ողջունում եմ բոլորին։ All Hotels-ը դա Հայաստանի առաջին booking համակարգն է, online առցանց ամրագրման համակարգն է, որ աշխատում է եւ B2B եւ B2C պրոյեկցիաներ հայկական շուկայում, booking.com-ի, Expedia-ի, hotels.com-ի եւ համանման այլ հարթակների։ Այստեղ ամբողջը լինելու է online։ Փորձում ենք վերջապես սեպտեմբերի 1-ից գործարկենք մեր համակարգը։ Մենք այս պահին ունենք միջազգային ամենաբարձր մակարդակին Փարիզ online ամրագրումների համակարգ։ Մեր համակարգը ունի 4 բաժին։ Առաջինը դա ադմինիստրատիվ բաժինն է, երբ ղեկավարվում է մեր կողմից օպերատորների ադմինիստրատիվ մասնագետների կողմից։ Երկրորդը դա հյուրանոցների էքստրանետն է, այն հյուրանոցները, հյուրանոցային օբյեկտները, B&B-ները եւ այլն, ովքեր երբեւե առնչվել են առցանց ամրագրման համակարգերին, գիտեն ինչ է էքստրանետ։ Դա մի հարթակ է, որի միջոցով կարողանում են կառավարել իրենց սեփական հյուրանոցը, հյուրանոցի էջերը, այսինքն նրանք կարողանում են այստեղ օրերը բացել, փակել, կարողանում են գին որոշել, գին նշանակել, նոր գին, նոր առաջարկներ, զեղչեր եւ նմանատիպ առաջարկներ, հա, ամբողջությամբ նրանք ունենալու են նորովի լուծումներ, որպեսզի ավելի մատչելի այն մարդիկ, ովքեր օգտվել են booking.com-ի էքստրանետից, գիտեն, որ բավականին խրթին կետեր կան եւ շատ հյուրանոցներ ուղղակի դժվարություններ են կրում, հատկապես փոքր հյուրանոցներ, հյուրանոցային տեսչական օբյեկտներ, ովքեր այդքան վարժված չեն, այդքան չեն կարողանում յուրացնել բարդությունները booking.com-ի կամ in hotels.com-ի, այստեղ ամեն ինչ շատ պարզ լուծումներ է տված եւ շատ հեշտ գործիքակազմի միջոցով կարողանում են կառավարել իրենց էքստրանետը, իրենց, այսինքն սեփյուրանոցների համարների հասանելիությունը։ Երրորդ մակարդակը դա հաճախորդների անձնական էջերն են, այսինքն հաճախորդները իրենց էջերի միջոցով կարողանալու են միանգամից հյուրանոցում ամրագրում կատարեն, կարողանալու են տեսնել իրենց ամրագրումները, կարողանալու են բոնուսներ կուտակել հետագայում եւ կարողանալու են օգտվել զեղչերից։ Եվ չորնը դա զբոսաշրջային ընկերություն է, կառավարման էջերն է, որը հնարություն է տալու զբոսաշրջային այն ընկերություններին, ովքեր հիմնականում զբաղվում են արտագնաց զբոսաշրջությամբ, եւ նրանք, որպեսզի Հայաստանի ամբողջ հյուրանոցների հետ ունենան պայմանագրային հարաբերություններ, ունենան տրանզակցիոն ծախսեր, մեր համակարգի միջոցով կարողանալու են իրենց հյուրերի համար իրականացնել ամրագրում, եւ բնականաբար զբոսաշրջային ընկերությունները ունենալու են առավելություններ, տեսնելու են գները զերծված, այն գները, որը հասու է լինելու ուղղակի զբոսաշրջիկին, եւ այն գները, որը հասու է լինելու զբոսաշրջային ընկերությունների, դրանք կլինեն տարբեր, եւ այդ մարժայի հաշվին զբոսաշրջային ընկերություններին թույլ կտան, որ նրանք նույնպես գումար աշխատեն։ Մեր համակարգի նորարարությունը հետեւյալն է. allhotels.am աշխարհում միակ on-line ամրագրման համակարգն է, որտեղ հյուրանոցային տեսչական օբյեկտները ներկայացված են 3D 360 պատկերավորմամբ։ Մեզ մոտ հյուրանոցները նկարահանվում են 360 աստիճան։ Փորձել ենք յուրաքանչյուր հյուրանոց, չէ՞ գոնե 5 այդպիսի պատկեր ունենանք, հիմնական այն ծառայությունները, որոնք նրանք առաջարկում են։ Մենք ինքներս ենք ուղարկում մեր նկարիչին, որպեսզի նկարահանի հյուրանոց։ Համակարգը Հայաստանում առաջինն է, որպես on-line համակարգ ունի Android հավելված, iOS հավելված մշակվում է, եւ Android-ի iOS հավելվածներով մենք ավելի հասանելի կլինենք մեր զբոսաշրջիկների համար։ Համակարգը նաև ունի mobile version, այսինքն անկախ նրանից դուք Android եւ iOS հավելվածներ ցանկանաք ներդնել թե ոչ, մեր համակարգը նաև ադապտացված է mobile տարբերակին։ Համակարգը, ինչպես նշեցի, B2C եւ B2B աշխատում, եւ ամենակարևորը, որը նորից առարությունը, մենք աշխատել ենք B2B B2C եւ B2B B2B ուղղությամբ, ինչը դա նշանակում, այսինքն B2B B2C-ին դրանք այն դեպքերն են, երբ համաշխարհային գլոբալ ցանցերում կան համակարգեր, այսպես ասած համակարգեր, որոնք ավելի տեղյակ են մեր զբոսաշրջային ընկերությունները, որոնց միջոցով իրականացնում են ամրագրումներ աշխարհի ցանկացած կետում, այսինքն մեր on-line համակարգը կցված է լինելու API կոդերի միջոցով համաշխարհային գլոբալ համակարգին։ Մոտակա 1-2 տարում մենք պետք է փորձենք գոնե 10 համաշխարհային գլոբալ համակարգերին All Hotels-ը կարողանալու են կցել, որպեսզի All Hotels-ի միջոցով Հայաստանում տեղի ունեն ամրագրումներ։ Ցանկանում որ All Hotels-ը անպայման ներգրավված կլինի Հայաստանում առավել քան Hyatt Travel Line, Book, Hotel Runner, Channel Manager-ներին, որոնք հիմնականում ամենամեծ տարածվածություն ունեն մեր տեղական հյուրանոցային տեսչական օբյեկտների մոտ։ Պետք է նշել, որ նաև աշխարհում կան բացի համաշխարհային գլոբալ on-line համակարգերից նաև կան կոնսոլիդատորներ, դա TripAdvisor-ը, Trivago-ն, Hotel Scanner-ն է, այսինքն երբ որ դուք ընդհանրապես Trivago-ում իրականացնում եք
հյուրանոցային տեսչյան օբյեկտի որոնում ցանկացած գետ, աշխարհին գետ գտնվող հյուրանոցային տեսչյան օբյեկտ, նա ձեզ է ներկայացնում բդյալ հյուրանոցային տեսչյան օբյեկտի առաջարկներ տարբեր online համակարգերի կողմից։ Ըստ գեներ, այսինքն ներկայացնում են թե booking.com-ի, hotels.com-ի, Expedia-ի առաջարկները, այսինքն մեր համակարգը նույնպես ներկայացված է լինել այդ consolidator-ն, եւ եթե ենթադրենք Հայաստանում հյուրանոց առաջարկելիս, բացի booking.com-ից եւ այլ նմանատիպ համակարգերից, նաեւ առաջարկներ է ներկայացվելու զբոսաշրջիկին All Hotels-ի կողմից։ Ցանկացած ոգով ցանկանում է իրականացնել ամրագրում, մենք առաջարկում ենք այն զբոսաշրջիկներին, ովքեր ներգնա կամ ներքին զբոսաշրջիկ են, ցանկանում են Հայաստանում հանգստանալ, ապա սա շատ լավ գործիք է, որպեսզի առանց զբոսաշրջային ընկերություն այցելելու իրանք իրականացնեն ամրագրումներ եւ online 1 րոպեի ճշգրտությամբ ամրագրումը հաստատվում է առանց հյուրանոց զանգահարելու, առանց զբոսաշրջային ընկերություն այցելելու կամ զանգահարելու, ուղղակի առցանց տարբերակով հյուրանոցում ենթադրենք մոռացել են իրենց էջիկ առավել եւ օրերը մոռացել են այսպես փակել, այդ դեպքում պատասխանատվությունը կրում է հյուրանոցի, եւ եթե ձեր ամրագրումը համարվում է All Hotels-ից հաստատված, ուրեմն այդ համարը համարվում է հաստատված եւ հետագա հարցերը դրանք արդեն հյուրանոցի կարգավորման հարցի մեջ առարությունից մեկը դա մեր գնային քաղաքականությունը լինելու։ Մեր տիրախային շուկաներն են Հայաստանը, սրանք էլ մեր տիրախային շուկաներն են, որտեղ մենք պետք է փորձենք մեր մարքեթինգային արշավները կազմակերպենք։ Մեր խնդիրն է, որ Հայաստանում գտնվող հյուրանոցային տեսչյան օբյեկտների 70%-ը լինեն մեր համակարգում։ Այսինքն booking-ի սկզբունքով է գործում այդ ինչով են տարբերվում։ Այո, booking-ի սկզբունքով է աշխատում, այսինքն հյուրանոցային տեսչյան օբյեկտը իրենք են կառավարում իրենց սեփական էջերը, իրենք են օրերը կառավարում, համաներ արկայությունը բացում, փակում եւ գները նաեւ տեղադրում, եւ ոչ ամբողջությամբ 360 աստիճան պատկերանք են հյուրանոցներ ներկայացած։ Հյուրանոցների ինֆորմացիան ամբողջությամբ ճշգրտված է, մեզ մոտ ավելի մատչելի լինելու հյուրանոցների գները։ Համակարգը աշխատում է ինչպես B2C, այսինքն միայն հաճախորդների համար, այնպես էլ B2B զբոսաշրջային ընկերությունների համար ամրագրման համակարգ է, որի միջոցով կարող են ներքին զբոսաշրջիկների համար իրականացնել ամրագրումներ եւ վաստակել գումար։ Անհատները, որոնք բացօք կարան են տալիս որպես ֆրիլանս, կարող են գրանցվել։ Մենք նախատեսել ենք այնպես, որ կարող են մեզ հետ կապել, մենք փորձենք այդ հարցին լուծում տալ, այո, կկազմակերպենք։ Որպես հյուրատուն, ինչպես կարող են գրանցվել, ֆիքսված միջնորդավճար կա։ Այո, ֆիքսված միջնորդավճար կա, մեզ մոտ միջնորդավճարը 15%։ Հետագայում վաճառքների ավելացման դեպքում դա ենթակայ քննարկման։ Իսկ Արցախի հյուրանոցներն ու հյուրատները ընդգրկված են։ Արցախից մեզ մոտ ընդգրկված են 27 հյուրանոցային տեսչյան օբյեկտ։ Ազատ տեղի ամրագրումը վարկյանական է։ Երբ համակարգում առկայությունը ստուգեց համակարգը ավտոմատ, դուք ամրագրումը արեցիք, վճարում արեցիք, ամբողջությամբ դուք կարող եք իմանալ, որ ձեր տեղը ամրագրված է եւ վաուչերը այդ պահին դուք ստանում եք։ Քանի հյուրանոց եւ հյուրատուն կա գրանցված։ Այս պահին 200-ն են։ Այդը վիճակագրական տեղեկատվություն տալիս է։ Այո, իհարկե տալիս։ Շնորհակալ եմ շատ ելույթի համար։